Մհեր Գրիգորյանը և Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի տեղակալը քննարկել են Հայաստան-Իրան երկկողմ օրակարգին առնչվող հարցեր։ 84 տարեկանում մահացել է հայ էստրադայի արվեստի նշանավոր ներկայացուցիչ, Հայաստանի ժողովրդական արտիստ Ռաիսա Մկրտչյանը։ Գերմանական Նաումբուրգ քաղաքում բացվել է Արմավիրի ծառուղի։ Ուկրաինան հրթիռային հարված է հասցրել Վոլգոգրադում գործարանի և այլ թիրախների։ Ռուսաստանը Զապորոժիեի և Խարկովի շրջաններում բենզալցակայանների է հարվածել։ Իսրայելը, Լիբանանը և Միացյալ Նահանգները համաձայնագիր են ստորագրել մարտերը դադարեցնելու շուրջ։ Իսրայելը հարվածել է Լիբանանի հարավին համաձայնագրի ստորագրումից մեկ օր անց։ Ամերիկյան ուժերը հարվածել են Իրանին ի պատասխան Հորմուզի նեղուցում առևտրային նավի թիրախավորման։ Իրանը թիրախավորել է տարածաշրջանում ամերիկյան ռազմական օբյեկտները։ Թրամփը սպառնացել է 100% մաքսատուրք սահմանել եվրոպական որոշ երկրների ապրանքների համար։ Վենեսուելայում երկրաշարժների հետևանքով զոհերի թիվը մոտենում է 1000-ին, ավելի քան 3300 մարդ վիրավոր է։